Բուդդայածառը կամ ցերցիսը վերջին 2 տարում իր արժանի և ուրույն տեղն է զբաղեցրել մայրաքաղաքում։ Փողոցների վերաձևավորման ընթացքում թեղիները փոխարինվում են հուդայածառ եվրոպական տեսակով, քանի որ առաջացնում են լայն գնդաձև սաղարթ և գծային տնկարկներում ապահովում են չընդհատվող ստվեր։ Տերևները կլոր են, առաջացնում են բավական մեծ ծավալով ֆոտոսինթետիկ մակերես, որը գերազանցում է քայքայված, ծակծկված, հիվանդ տերևներ ունեցող մանրատերև թեղիներին։ Ուստի ավելի ինտենսիվ են արտանետում թթվածին, ավելի շատ է կլանում տարբեր գազեր և ավելի շատ փոշի է վերցնում տերևային մակերեսին։ Կայուն է հիվանդությունների և վնասատուների նկատմամբ, որի շնորհիվ թունաքիմիկատների օգտագործումը փողոցներում կնվազեցվի։ Ծառն ունի բավական երկար ծաղկման փուլ, տերևային զանգվածը մնում է մինչև խորն աշուն, ձմեռնամուտ։ Չորադիմացկուն, շոգեդիմացկուն և երաշտադիմացկուն է, ցուցաբերում է բարձր դիմացկունություն Երևանի պայմաններում։